ինչպես ներբեռնել Telcel Wallet եւ անցնել նույնականացում։ Մուտք գործիր App Store կամ Google Play։ Որոնման դաշտում մուտքագրիր Telcel Wallet եւ ներբեռնիր։ Բացիր հավելվածը։ Ընտրիր լեզուն եւ սեղմիր մուտք գործել Telcel Wallet։ Մուտքագրիր հեռախոսահամարը։ Ծանոթացիր օգտագործման կանոններին եւ սեղմիր հաստատել։ Մուտքագրիր SMS հաղորդագրությամբ ստացված կոդը։ Այնուհետև մուտքագրիր էլեկտրոնային հասցե, սեղմիր հաստատել եւ մուտքագրիր էլեկտրոնային հասցեից ստացված կոդը։ Հաշիվդ անվտանգ ու ապահով պահելու համար անհրաժեշտ է ստեղծել գաղտնաբառ եւ PIN կոդ։ Ստեղծիր ապահով գաղտնաբառ, որը պետք է պարունակի առնվազն 8 նիշ, մեծատառ, թիվ եւ հատուկ նշան, օրինակ՝ բացականչական։ Կրկին մուտքագրիր այն եւ սեղմիր հաստատել։ Ստեղծիր PIN կոդ եւ հաստատիր կրկին մուտքագրելով այն։ Սեղմիր թույլատրել, եթե ցանկանում ես հավելված մուտք գործելու համար օգտագործել քո կենսաչափական տվյալները՝ Face ID կամ մատնահետք։ Հիշիր, որ գաղտնաբառը, PIN կոդը եւ քեզ ուղարկված ոչ մի կոդ չի կարելի տրամադրել այլ անձանց։ Դե ինչ, քո Telcel Wallet հավելվածն ակտիվացված է։ Անցնենք նույնականացմանը։ Մուտք գործիր Telcel Wallet-ի անձնական էջ, սեղմիր բարձրացնել կարգավիճակը, ընտրիր ID քարտ կամ անձնագիր եւ հաստատիր, որ ծանոթացել ես օֆերտային։ Լուսանկարիր ID քարտիդ երկու կողմերը կամ անձնագրիդ երկրորդ, երրորդ, չորրորդ եւ հինգերորդ էջերը։ Ի դեպ, լուսանկարները կարող ես ներբեռնել հեռախոսիդ նկարադարանից։ Նայիր էկրանի համապատասխան հատվածին, որպեսզի նույնականացնես դեմքդ եւ մի փոքր սպասիր, մինչեւ կատարվի տվյալների հարցումը։ Նույնականացման հայտը դիտարկվում է ավտոմատ մի քանի վայրկյանում։ Նույնականացումից հետո կստանաս ծանուցում նույնականացման հաջողված կամ ձախողված արդյունքի վերաբերյալ։ Հուշում, եթե ավտոմատ նույնականացումը չի հաջողվել, փորձիր մուտքագրել տվյալներն ինքնուրույն։ Լրացուցիչ տեղեկությունների եւ աջակցության համար կարող ես զանգահարել 060 27 22 22 հեռախոսահամարով կամ մոտենալ Telcel մասնաճյուղ։ Սիրով կօգնենք քեզ։ Telcel մասնաճյուղերի հասցեներին ծանոթացիր 3w.telcel.am կայքում։